Ծանր մարզում սկսվել է ԴՎԲՏ 2 թվային ընդունիչ սարքերի բաշխման գործընթացը։ 10 աշխատանքայինով սոցիալական գործակալությունները կաշխատեն արտակարգ ռեժիմով։ Հանրապետություն և մեր մարզթափանցած սառը ցիկլոնի հետևանքով արտակարգ ռեժիմով է աշխատում նաև փրկարարական ծառայությունը։ Խոշոր ավտովթար, խցանումներ, անհարմարություններ ավտոճանապարհներին և կարևոր զգուշացումներ, արտակարգ դեպքերի քրոնիկոն և միացում ճգնաժամային կառավարման կենտրոնից։ Մոլորակն ամփոփում է աշխատանքային շաբաթվա առաջին օրվա իրադարձությունները։ Բարև ձեզ։ Լոռու մարզում սկսվել է ԴՎԲՏ 2 թվային ընդունիչ սարքերի բաշխման գործընթացը։ Կանխավ ներկայացված ցուցակներում ընդգրկված մարզի 9709 ընտանիք այսօրվանից սկսած 10 աշխատանքային օրվա ընթացքում կարող է ներկայանալ տարածաշրջանների սոցիալական գործակալություն և ստանալ թվային ընդունիչ սարքը։ Վաչե Մատինյանի ռեպորտաժը։ Լոռու մարզում սկսվել է ԴՎԲՏ 2 թվային սարքերի հատկացման գործընթացը։ Մարզի 9709 ընտանիք 10 աշխատանքային օրվա ընթացքում կստանան ԴՎԲՏ 2 ընդունիչ սարքը, որը հնարավորություն կտա դիտել թվային հեռարձակման լիցենզիա ունեցող հերոստալիքները։ Վանաձորի և Կուկարկի տարածաշրջանը պետք է տրամադրվի 3245, Սպիտակում 2746, Ստեփանավանում 2330, Թումանյանում 889 և Տաշիրում 499 սարք։ Մարզպետարանի առողջապահության և սոցիալապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը նշեց, որ սոցիալական գործակալություններից հեռու գտնվող համայնքների բնակիչների համար մարզպետը հատուկ հանձնարարական է տվել։ Ուրեմն հանձնարարականը տրված բոլոր սոցիալ ՍՏԳ-ներին, իրանց պետերին և աշխատակիցներին համագործակցեն գյուղապետերի հետ, որպեսզի որքան հնարավոր ավելի մատչելի դարձնենք մեր քաղաքացիներին տվյալ սարքերի ստացումը, այսինքն հեռավոր գյուղեր իրենք անմիջապես պիտի տանեն ներկայացնեն։ Պայմանավորվածություն ունենք մի քանի գյուղեր գյուղապետերի հետ, Մարգահովիչ, Շահումյան, Լեռնապատ, որ սարքերը տեղափոխենք գյուղեր, որպեսզի դարբաս, որպեսզի ավելորդ դժվարություն չկրեն քաղաքացիներ կանալով Վանաձոր քաղաք և տեղում կբաժանվեց սարքերը։ Սոցիալական գործակալությունները ևս մեկ անգամ հիշեցնում են, որ այն քաղաքացին, ով ներառված է ցուցակում և պետք է ստանա ԴՎԲՏ 2 սարքը, ապա ստանալու համար պետք է ներկայանա ընտանիքի սոցիալական անձնագրով և իր անձնագրով։ Օգնությունը կարող է ստանալ նաև ցուցակում ընդգրկված շահառուն կամ նրա ընտանիքի սոցիալական անձնագրում հաշվառված չափահաս անձանցից մեկը։ Շահառուի կողմից օգնության ստացման անհաղթահարելի դժվարության, հիվանդության, ծերության, հաշմանդամության, անշարժողունակության դեպքերում տվյալ տարածքը սպասարկող տարածքային մարմնի իմացությամբ օգնությունը կարող է ստանալ շահառուի հետ ազգակցական կապ ունեցող այն քաղաքացին, ով տարածքային մարմնին կներկայացնի իր և շահառուի անձնագրերը, շահառուի ընտանիքի սոցիալական անձնագիրը, ինչպես նաև նրա կողմից գրված օգնության ստացման մասին լիազորագիր առանց նոտարական վավերացման։ Իսկ ովքեր դեռ տեղյակ չեն իրենց անապահովության բալից, չգիտեն թե կան ցուցակներում թե ոչ, ապա կարող են զանգահարել իրենց տարածաշրջանի սոցիալական գործակալություն։ Ցուցակները հունվարի 19-ից փակցված են սոցիալական գործակալություններում։ Վաչե Մատինյան, Համլել Պապանյան, Մոլորակ։ Մոլորակ լրատվականն այսօրվանից սկսում է մի նախագիծ, որը հնարավորություն կտա առավել հանգամանալի տեղեկություններ ստանալ Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնից, ինչպես տեղի ունեցած արտակարգ դեպքերի, այնպես էլ դրանց կանխարգելման ուղիների մասին։ Այս ամենի նպատակն է նպաստել քաղաքացիների իրազեկվածության մակարդակի բարձրացմանը, այսպիսով այսօրվանից Մոլորակի գլխավոր թողարկումների ընթացքում կապ կհաստատենք ճգնաժամային կառավարման կենտրոնի հետ, որտեղից մեր լրագրողն ու համապատասխան մասնագետը կպատմեն օրվա դեպքերի մասին։ Այսօրվա 9-1-1-ը ներկայացնում է Սարգիս Գոքորյանը, Սարգիս, եթերը քոնն է, ինչ կարող ես փոխանցել անցնող օրվա մասին։ Շնորհակալություն Հերմինե, հարգելի հեռուստադիտողներ, ինչպես Հերմինեն նշեց, գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում և մասնավորապես 911 ծառայությունում, որտեղ ստացվում են մարզում գրանցված արտակարգ դեպքերի բոլոր ահազանգերը։ Այժմ պետք է զրուցեմ Լոռու մարզային փրկարարական վարչության պետ Հրաչ Անտոնյանի հետ։ Պարոն Անտոնյան, փաստորեն առատ տեղումներ, անանցանելիություն և իրավիճակը սրված էր երեկվանից, ինչ կասեք, կանխարգելիչ ինչ միջոցառումներ են իրականացվում և ինչ դեպքեր են գրանցվել։ Պետք է ասեմ, որ իրոք վերջի 2 օրվա ընթացքում առատ տեղումների հետևանքով կային ահագին բարդություններ, բայց բարեբախտաբար ամեն ինչ անցավ նորմալ, վտանգներ այդքան շատ չէին։ Հիմնականում մեր մարզում բոլոր միջպետական ճանապարհները անցանելի են, մի քիչ դժվար անցանելի, բայց անցանելի են։ Ունենք խնդիրներ համայնքային ճանապարհներում, Սպիտակի տարածքաշրջանում, Ստեփանավանի և Տաշիրում, որտեղ տարում են ակտիվ աշխատանքներ ճանապարհները բացելու ուղղությամբ։
այս պահին բոլոր ճանապարհները միջպետական անցանելի են։ Շատ բարի, եւ գլխավոր խորհուրդը որն է հատկապես վարորդներին, ինչպես վարվել, որպեսզի խնդիրների առաջ չկանգնեն եւ ինչպես իմանալ այ հենց տվյալ պահի իրավիճակը ճանապարհներին։ Արդ տեղումների հետևանքով առաջացել են բարդություններ, իսկ ինչ վերաբերում է խորհուրդը վարորդներին, ընդհանրապես կխնդրեմ, որպեսզի առաջնորդվեն երթևեկության կանոններով, չզբաղեցնեն հանդիպակաց գոտին, որովհետև որոշ վարորդներ դուրս գալով հանդիպակաց գոտի ստեղծում են ավտոմատ խցանումներ, հետագայում դժգոհում են, թե ինչու է խցանումներ լինում։ Եթե չլինեն նման հանդիպակաց գոտի դուրս գալու հանգամանքները, դժվարությունները կլինեն ավելի քիչ եւ երթևեկությունը կլինի ավելի ճիշտ։ Շատ բարի, եւ լոր մարզային փրկարական վարչությունը մի քանի ահազանգերի է պատասխանել, մենք տեսնում ենք էկրաններին էլ, որ օգնություն է ցուցաբերել, ինչ դեպքեր են մասնավորապես դրանք։ Հիմնականում Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհի Սատանի կամուրջ կոչված հատվածում կար խցանում, որտեղ որ առածյան հետևանքով առաջացել էր սառցապատ գոտի, եւ այդտեղ մի պահ, մի 2-3 ժամ դժվարություններ կար հիմնականում ոչ ձմեռային անվադողերով երթևեկող մեքենաների համար, բայց մեր օգնությամբ կարողացան եւ շատ ակտիվ աշխատեցին ճանապարհ շինարարական կազմակերպությունները, որոնց օգնությամբ բացվեց ճանապարհը եւ երթևեկությունը վերականգնվեց։ Շատ բարի, ունեք ավելացնել ինչ-որ։ Ոչ, շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ զրուցակիցս Լոռու մարզային փրկարարական վարչության պետ Հրաչ Անտոնյանն էր, հիշեցնեմ նաև, որ այս իրավիճակի մասին տեսանյութը պատրաստել Վաչե Մատինյանը, դիտենք տեսանյութը, որից հետո կվերադառնանք կրկին ճգնաժամային կառավարման կենտրոն և կպատմենք ավելի քան 2000 ահազանգերի մասին, թե ինչ ահազանգեր էին դրանք տեսանյութից հետո։ Լոռու մարզում նախորդային ձյանառատ տեղումներ գրանցվեցին, ասել որ այդ մասին ճանշինները չգիտեին, ստախոսություն կլինի։ Տեղումների կանխատեսման մասին հաղորդագրություն ստացել են Հայաստանի գրեթե բոլոր բնակիչները, ովքեր բջջային հեռախոս ունեն, բայց ինչպես միշտ ճանապարհները մաքրվեցին շատ ավելի ուշ, քան պետք էր։ Ու այլ ինչպես միշտ վթարներ, խցանումներ, անհարմարություններ։ Բարեբախտաբար այլ կառույցներ աշխատեցին ավելի ջանասիրաբար, օրինակ ոստիկանության հրեշտակները, ինչպես հրեշտակների դեր կատարեցին ու արգելափակված մեքենաների վարորդներին օգնեցին դուրս գալ փակուղուց։ Ինչ վերաբերվում է մարզային ճանապարհներին, ապա արդարության առաջ չմեղանչելու համար պետք է նշել, որ համեմատաբար առավել բարձր որակով ծառայություններ են մատուցվել։ Այնուամենայնիվ, այս անգամ ևս հնարավոր չեղավ խուսափել վնասներից։ Առանց մեկնաբանության ներկայացնում ենք, թե ինչպես են աշխատել Լոռու մարզային փրկարարական վարչությունը մարզում և ճանշինը Վանաձորում։
Հաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք հեռարձակումը Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնից եւ այս պահին պետք է զրուցեմ Աննա Ավալյանի հետ, ով հանդիսանում է 911 ծառայության օպերատոր, եւ այսպես օրվա ընթացքում քանի ահազանգ է ստացվել եւ ինչ դեպքերի մասին էին դրանք։ Այսօրվա ընթացքում ահազանգերը 2000 եւ ավելին են։ Հիմնականում ահազանգերը պայմանավորված են եղանակային պայմանների հետ, շատ են տեղեկատվական բնույթի ահազանգերը, հիմնականում ճանապարհների անցանելիության հետ կապված։ Ներկա պահին մեր ահազանգման կենտրոնում երկու դեպք ունենք գրանցված, մեկը քարշակում, մյուսը ճանապարհատրանսպորտային պատահար է երկու դուժացով։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ զրուցակիցս Աննա Ավալյանն էր, ով հանդիսանում է 911 ծառայության օպերատոր։ Հերմինե, այսքանը կարող ենք հաղորդել։ Շնորհակալություն Սարգիս, հիշեցնեմ, որ կապ էինք հաստատել Սարգիս Գոքորյանի հետ, ով գտնվում է Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Շառնակում ենք, այժմ առաջարկում ենք դիտել արդյունաբերական նախկին հսկայի մերօրյա իրավիճակի ու ապագա հեռանկարների մասին պատմող տեսանյութ։ Արտադրական, գիտարտադրական միավորումներ, քիմիական արդյունաբերություն, թեթև սննդարդյունաբերություն, մեքենաշինություն, տեքստիլ եւ այլն։ Արդյունաբերական երբեմնի հսկավանաձորում նախորդ տարի 80-ական թվականներին զարգացած էին գրեթե բոլոր ճյուղերը։ Արտադրանքն արտահանվում էր 40 երկիր։ Թողարկած ապրանքը բարձր որակի շնորհիվ մեծ պահանջարկ ուներ թե խորհրդային երկրներում եւ թե դրան սահմաններից դուրս։ Միջազգային ցուցահանդեսներից էլ հաստոցաշինության ու մեքենաշինության ոլորտի վանաձորի առաջատարները մշտապես վերադառնում էին բազմակի մեդալներով, նշում է Լոռու մարզպետարանի աշխատակազմի համայնքների եկամուտները համակարգող Պաշտոնյան։ 87 թվականին մարզում արտադրանքը կազմել է 1.1 միլիարդ ռուբլի, վանաձոր քաղաքում 618 միլիարդ ռուբլի։ Այսինքն վանաձորը թողարկել է մարզի արտադրանքի շուրջ 58%-ը։ Եվ կարևոր տեսակարգ շիրը ունեցել մարզի արտադրանքի մեջ։ Ավելին, Վանաձոր քաղաքը իր արտադրության ծավալով, այսինքն արտադրական արտադրանքի ծավալով, հանրապետությունում եղել է երկրորդը, երկրորդ ցուցանիշն է ունեցել Երևան քաղաքից հետո։ Մենք այդ թվականներին նաև արտադրության ծավալով գերազանցել ենք նոր նախկին Լենինական քաղաքին։ Սպարման հիմնական շուկան ու պահանջարկ ստեղծող խորհրդային միության փլուզումը 88-ի երկրաշարժը 90-ականներին նաև Արցախյան պատերազմն ու շրջափակումն իրենց անջնջելի հետքը թողեցին քաղաքի արդյունաբերական գործունեության վրա։ Այնպես որ հետագայում իրականացրած վերականգնողական ծրագրերն ու ներդրումները միայն փոքր մասշտաբներով ու որոշակի ժամանակով խնդիրների սաստկությունը մեղմեցին։ Երկրաշարժից հետո արտադրական ձեռնարկությունները աշխատում էին 10-15% զորությամբ ու հասկանալի պատճառներով։ Այսօր, եթե վերցնենք մենք հիմա համեմատենք Վանաձորի արտադրանքը, Վանաձորում փաստորեն ու իր տեսարակաշարժով մարզում զգալիորեն, ինչպես նաև հանրապետությունը միջել է։ Այսօր Վանաձորում գործում է 44 ձեռնարկություններ, առյալ փոքր ու միջին բիզնեսը։ Վերջիններս էլ ապահովում են քաղաքի ամբողջ արդյունաբերության 30%-ը։ Միջդեռ հաշվի առնելով դրան ճկունությունը, նախատեսվում է 50-60% արտադրողականություն։ 2015-ի 9 ամիսների արդյունքներով Վանաձորում արտադրվել է 3 միլիարդ 900 միլիոն դրամի արտադրանք, մարզի 80 միլիարդի դիմաց։ Վանաձորի արտադրանքը մարզի արտադրանքի ընդհանուր տեսակարգում կազմում է 4.4%, այսինքն տեսեք ինչքան ցածր է։ Այսօր իհարկե մենք գտնվում ենք, որ արդյունաբերությունը Վանաձորում զգալիորեն հետ է գնացել։ Վիճակը վատ է, հատկապես այն առումով, որ աշխատատեղի առումով իհարկե, այսօր աշխատատեղը Վանաձորում դժվար է, եթե անցյալ տարվա 14 թվականի արդյունքներով գործազրկությունը մարզում կազմում է 16.9%, քաղաքներում կազմում է շուրջ 25%։ Քաղաքի թեթև արտադրական ձեռնարկությունները, դա Գլորիան, Բազումը, Սարտոն ֆիրմաները, որոնք միջալույթ երկրաշարժից հետո չեն դադարեցրել իրենց աշխատանքը, տարբեր քանակով մարդկանց թվով աշխատողների թվով աշխատել են, այսօր էլ այդ բնագավառում աշխատում է 1400 մարդ։ Ընդհանուր առմամբ Վանաձորում աշխատողների թիվը կազմում է մոտավորապես 2100 մարդ 9 ամսվա արդյունքներով, որը նաև նախորդ տարվա նկատմամբ է որոշակիորեն նվազել։ Այսինքն տեսեք, եթե մի երկրաշարժը աշխատում էր 30,000 մարդ Վանաձորում, փաստորեն հիմա համարյա 10%-ն է, ամենաշատ 10%-ն է, որ արտադրության ոլորտում աշխատում է։ Աշխատում են այսօր նաև ավտոգեն ՄԸ որոշակի ընդհատումներով, իհարկե աշխատում են պոլիմերսոսինց գիպք ընկերությունները, որոնք ևս աշխատում են
չին վան, այսինքն փոքր ձեռնարկություններ, որոնք աշխատում են, ստանդարտ վերական հատկապես փոքր բիզնեսի մանրամիջն այդ բիզնեսի ձեռնարկությունները։ Պետական քաղաքականությունն ուղղված է գյուղացուն սերմացուի ձեռքբերումից մինչև բանկերից վերցրած գյուղատնտեսական վարկի բեռի թեթևացում։ Արդյունքում ավելանում են ցանկատարածությունները, ստացվում է ավելի շատ հացահատիկ, մսամթերք ու կաթնամթերք, իսկ քաղաքացուն մնում է գործի դնել մեկ այլ արժեքավոր կապիտալ՝ ստեղծարար միտքը։ Տնտեսությունը կարող է զարգանալ միայն հավելյալ արժեք ստեղծելու միջոցով, իսկ այդ արժեքն այսօր մեր օրերում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում կարելի է ստեղծել, նշում է Սևակ Հովանիսյանը։ Թեթև ոլորտը այն ուղղությունն է, որ կարող է նաև մեր Վանաձոր քաղաքին հանի այդ ցաներ վիճակից։ Հաջորդ հեռանկարային ուղղությունը զբոսաշրջությունն է, սակայն այս ոլորտում մեծ քայլեր դեռևս չեն իրականացվում, հույս կա, սակայն միջոցներ ու պայմանագրեր չկան։ Մյուսը շինանյութերի արտադրությունն է ներքին սպառման համար, հաջորդը թեթև արդյունաբերության արտահանումը Եվրասիական տնտեսական միության երկրներում միջազգային շուկա։ Սա էլ իր հերթին կախված է աշխարհաքաղաքական ու տնտեսական զարգացումներից։ Հերմինե Յավերյան, Արայն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Սա ամենն էր, ինչ նախատեսել էինք այս թողարկման համար։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։